Երբ դու փոքր էիր, ինչ երեխա էիր, ինչպիսին ես քեզ հիշում։ Ծյուրը, ճերժ երեխա էի։ Կոմպլեքսներով։ Ինչ Դեռ եմ ճերժ։ Կոմպլեքսներով էի։ Խիչի մազերը սև ու գանգուտ։ Եթե ես էլ խիչ եմ սև։ Կա բան ինչ որ օրինակ չես հասցրել ասես քո ծնողներին, օրինակ քո մորը, որ կասեիր իրան, երբ որ ինքը մահացած չլեր, ինչ որ բան չես հասցրել ասես, ու դա ի՞նչն ա ալել քո կյանքում։ Մորս նկատմամբ ինչ եմ արել, ինչ որ պետք ա անել, որովհետև ջահել եմ եղել, սերքս չի հասունացած չի եղել, շրջապատի մեջ եմ եղել, ինձ թվացել ա, թե մորս երկար կապրի, շատ երկար կապրի, և ես էլ ինչ որ կարամ անեմ, բայց միշտ էլ վիզս ծուռ ա, որ մորս նկատմամբ շատ չեմ ուշադիր եղել, ավելի շուտ ուշադիր չեմ եղել։ Ես ավելի եմ ուշադիր եղել, քան Քիչ խոսել։ Չի, չի։ Ինչ խորհուրդ կտայիր դու ինձ, որ ես հետագայում հաշվի առնեի, հենց ինձ։ Հետագայում Այո, սրանից այո, հետո, այո։ սրանից հետո ես քեզ խորհուրդ կտայի։ Մտածի, լավ մտածի։ Խորհուրդ Մենակ գայ շիկին, էլի, Մի րոպե։ որպես, հա։ Խորհուրդ կտայի։ Առաջին հերթին քո առողջության մասին փառք Աստծո մտածում ես, ավելի կմտածես հետագայում։ Էդ մեկ, դե դու ես դեռ մախրագան։ Հարցը հետևյալն է, ինչ, սպասի, ինչ կուզեիր, որ քո երեխաները միշտ հիշեն քո մասին։ Ինչ կուզեիր։ Ինչ կուզեի։ Հա, որ քո մասին հիշեն, քեզանից Ես հետո։ կուզեի իրանց մորը միշտ հիշեին, թե ինչ տառապանքով ա մեծացրել։ Սպասի, բաժակը ձեռք դնեմ։ Բայց ինչ կուզեիր ամենից շատը քո մասին հիշեն։ Ամենից շատը կուզեի հիշեին, որ ես չարախոս եմ, բայց սիրտս մաքուր ա։ Բայց դու չարախոս չես։ Չարախոս ո՞րն ա, կռվար արել։ Լեզուն փիսն ա, չես տա։ Կռվար արել։ Ինչ խորհուրդ կտայիր ինձ, Հա։ որը կուզեիր ավելի շատ լսեի, ես լսեի։ Օրինակ, ինչ Ամենագլխավոր Ինչ խորհուրդ։ Իրան, իրան, ինչ ես Ինձ, խորհուրդ ինձ տալ։ Ահա, քեզ, հենց քեզ եմ։ Եղեք, եղեք։ Իրան կոնկրետ որպես քո երեխա։ Հա։ Մեր տանը սենց Հիմնական ինչ խորհուրդ ցանկացած կտայիր, հարցից։ որ էս երեխեն ընդուներ որպես հիմք իրա կյանքում, որը կարա առաջնորդվի դրանով։ Ուսուցչուհու եւ աշակերտի հիմա այս պայն նստիր մեկ Սպասի, թող ինչ մտածի տնա։ Կացի փորը սա բաց։